Դերոջ խոսքը մեզի գուքա առաջին հովանն ու առաջին գլուխեն։ Առաջին հովանն ու 1 John առաջին գլուխ առաջին 4 համարները։ Գենաց փանին վրայով, որը սկիզբեն էր, որու համար լսեցինք, զոր մեր աչքերովը դեսանք, որու նայեցանք, ու մեր ցերքերը շոշափեցին, եւ կյանքը հայտնվեցավ, ու դեսանք եւ գվգայենք, ու ցեզի կպատմենք, այն հավիտենական կյանքը, որ հորը քով էր, ու մեզի հայտնվեցավ։ Զայն որ դեսանք, ու լսեցինք, ցեզի կպատմենք, որովհետեւ ցուքալ մեզի հետ հաղորդություն ունենաք, եւ մեր հաղորդությունը հորը հետ է, ու իր որդվույն Հիսուս Քրիստոսի հետ։ Եվ այս բաները գկրենք ցեզի, որովհետեւ ծեր ուրախությունը գադարյալ ըլլա։ Ծեր ուրախությունը գադարյալ ըլլա։ Ինչպես կրնա ուրախությունը գադարյալ ըլլալ։ Երբեմն գխորինք, որ այս կամ այդ անձի ներգայության, այս կամ այդ վայրի մեջ ես ուրախացա։ Իրականության մեջ այն ուրախությունները, որ փորձարապար ես եւ թունգ ունենանք, փուջ բան է։ Իրական ուրախություն չէ, որովհետեւ իրական ուրախությունը մնայուն է, ոչ թե ժամանակավոր, ոչ թե ռոբեական, վարգենական։ Տարիներ առաջ անոնք, որ քիչ մը չափահաս են, պատմություններ գլսեինք, որ գսկսեր ժամանակին գար ու չգար։ Այդ բարերով գսկսեր պատմությունը։ Եվ ինչ հետաքրական գգետրոնանայինք եւ ուշացիր մդիկ կնեինք։ Հոգ չէ թե այդ պատմությունները երևակայական էին, առասպելական էին, շինձու էին, մեզ գկրավեին եւ մեզ գփոխադրեին ուրիշ աշխարհը։ Սակայն դարիները շուտ թավալեցան, անգյունը դարձանք, այլևս այդ ժամանակինը եւ գամ գարու չգարը մեզի համար անիմաստ դարձավ։ Կյանքը փոխվեցավ եւ ուզենք կամ չուզենք կյանքը գփոխվի։ Առողջ չէ երազներով ապրիլ։ Առողջ է առօրյան թիմագալել դերոջը հուսալով եւ դերոջը ապավինելով։ Գհարցնեմ քեզի Տուն ինչպես գաբրիս։ Առօրյայիդ մեջ գերազես, գերևագայես, ոչ թե կորձնական օրեն գիտես ինչ պիտի ընես։ Նամանավանդ գիտես, որպես հավատացյալ
ինչպիսին ըլլալու է քու կյանքդ։ Միշտ գիտակցելով, որ մեր շուրջը թիդող աչքեր կան և լսող ականջներ կան։ Քեզ մե, ինձ մե, ինչ կլսեն, ինչ կտեսնեն։ Մենք կանչված ենք օրինակ ըլլալու։ Ուզենք կամ չուզենք բոլորս այս կյանքի մեջ փնդրդուքի մը ետևեն ենք։ Գուզենք իրականը, գեղձեն գուզենք խուսափիլ։ Շատ շուկաներու մեջ, հատկապես Լոս Անջելեսի գետրոնը ապրանքներ կձախվի, որում վրա նշանավոր անվանի անուններ կան, բայց գեղձ են։ Ոմանք կուրախանան, որ սուգնոց ապրանքը չնչին քինոմը ունեցան, բայց գեղձ է։ Շուտ կմաշի, շուտ կհիննա, քույնը կփոխե և կգործընծնես։ Մարդ արարածը փնդրդուքի ետևե է, գուզե իրականը, գուզե ճշմարիտը։ Եթե թուն այդ փնդրդուքի ետևեն ես, դերը կօգնե քեզի, որպեսզի գիտնաս, ունենաս ճշմարիտը, իրականը, մնայունը, որ անփոփոխ է։ Բայց զգուշ, փամը ուզել և փամը գտնել տարբեր բաներ են։ Մենք շատ բաներ գուզենք, բայց շատ բաներ չենք քնդրեր։ Հովհաննես առաքյալ այս նամակը գրած է, որպեսզի հավատացյալներ գիտնան քոհանալ։ Քոհանալ կնշանակի եղած վիճակից մեջ քոհ ըլլալ։ Մարդիկ կան, որոնք ինչպես հասարակ խոսակցության մեջ կսեն աչքը ձագ է։ Առողջ մարդը աչքը ձագ պետք չէ ըլլա։ Առողջ գիտակից մարդը ուրիշին ունեցածին պետք չէ ցանգա։ Առողջ գիտակից մարդը իր ունեցածով պետք է քոհունակ սիրտ ունենա Աստծո առջև և մարդիկ պետք է տեսնեն։ Հետաքրքրական առաքյալը մեզի գուզե սորվեցնել, թե մեր փնդրդուքի մեջ, մեր փափակներում մեջ ըլլալու է և մնալու է մեկ անձ, որ Աստվածորդին է Հիսուս Քրիստոս։ Եթե լավագույնին կցանկանք, այն ադեն այդ լավագույնին հետ Աստված մույս բաները կհայթայթե մեզի, հավատացեք ասոր։ Աստված ողորմած է, Աստված արադացերն է, Աստված դալու վարպետն է։ Եթե անիկա իր միածինը չխնայեց քեզի համար, ինչպես անոր հետ նյութական մարմնավոր պետքերը չքոհացներ, հետևաբար իմ և քու փափակդ միակ ու միակ ըլլալու է օրեօր քիչ մը ավելի Հիսուս Քրիստոսը ճանչնամ, զինքը սիրեմ, զինք փառավորեմ, գիտակից ըլլամ, որ անիկա միակ ճշմարիտ Աստվածն է և այդ Աստվածը ուրիշներուն ալ ջանցնեմ։
Եվ ասիգա խիստ կարևոր է։ Որևէ ադեն, երբ փամը գտնես, երբ լուրը գարնես, գուզես այդ լուրը բաժնեկցիլ։ Քրիստոնեական կյանքը բաժնեկցության կյանք է։ Օրդությունը վայելեցիր, փամը ունեցար, ստացար, անպայման պետք է բաժնեկցիս։ Ես հավատացած եմ եւ կհավատամ, որ երբ դերը զիս գործնե, գործնե առողջությամբ, գործնե նյութականով, գործնե հավատարիմ ընտանեկան անդամներով, ես այդ օրդությունը բաժնեկցելու եմ։ Քրիստոնեական կյանքի կարևոր բաժինն է բաժնեկցիլ։ Ինչու՞։ Որովհետև քրիստոնեական կյանքը ընտանեկան կյանք է։ Հավատագիցներ միասին ընտանիք կգազմենք եւ մենք կանչված ենք բաժնեկցելու իրեն հետ։ Հովհաննես Առաքյալ առաջին թարուն ուզեց, որ իր նամակը գարթացողներ գիտնան։ Այսօր գուզե, որ թուն եւ ես գիտնանք։ Դարիներ առաջ պատվելի մգար։ Օրը փարգացած դիգինեմը հերախոսազանք մստացավ։ Գինը գսեր, հոգևոր քրագանությունը ստացա եւ զիս նեղացուց ինչը նեղացուց քեզ գսե բադվելին գսե ցուկ իմ գրոնքը սկուզեք փոխել ասիգա զիս տակնու վրա ըրավ բադվելին կպատասխանե մեր նպատակը քու գրոնքդ փոխելը չէ կամ ուրիշին գրոնքը հապա մենք իրական ճշմարիտ հիանալի կյանք մկդածենք այդ է որ գուզենք բաժնեկցիլ ոմանք կխորին թե վգայելով պետք է դարբերությունները փոխենք եւ հասարակած ճամփամը գտնենք եւ իրար հետ գարենանք քոյակցիլ հասկացողության կանք ոմանք կսիրեն իմս եւ քուգդ փախտադել իմս ավելի լավ է քուգդ ավելի քեշ է եւ այլն Առաքյալը գսե թե վգայել կնշանակե մեր հոգևոր փորձառության մասին խոսիլ Եթե հոգևոր փորձառությունը չես ունեցած մի վգայեր Աստեցություն պիտի չունենա բարավական խոսակցություններ պիտի լա անիմաստ կերպով ինչ որ դեսանք Հետաքրական է Երբ Առաքյալը այս նամակը գկրե մի քանի անգամ դեսանք փարը գգրտնե Առաքյալը եւ իր ժամանակագիցները դեսան Մենք չենք տեսած Աստվածաշունչը գսե Երանի անոնց որ առանց դեսնելու գհավադան Հետևաբար գրնամսել որ մենք Հիսուսի ժամանակագից աշակերտներեն ավելին ենք երբ գհավադանք առանց տեսնելու
երանելի ենք։ Առաքյալը այս նամակը գրեց 3 նպատակներով։ Առաջին, որպեսզի մենք հաղորդություն ունենանք։ Քրիստոնեական կյանքը հաղորդության կյանք է։ Այսինքն, որևէ մեկը, որ քրիստոնյա եմ գսենք, առանձնացած սարիմը վրա կամ անապատի մեկ անգյունը չգրնար ապրիլ։ Քրիստոնեական կյանքը հաղորդակցություն է, իրար հետ շփվել է, իրար հետ դալ եւ առնել է, իրար հետ շինվել է, քրիստոնեական կյանքը իրարու համար աղոթել է, իրարու ցավագից եւ լծակից ըլլալ է, ուրիշ կյանքը բոլորովին գդարբերի քրիստոնեական կյանքը։ Ուրեմն, երբ քրիստոնեության մեջ հաղորդակցություն գսենք, ասիգա խիստ կարևոր բառ է։ Կնշանակե հասարակած բան ունենալ։ Եթե մենք այստեղ եղողներս Հիսուսը չունենք որպես հասարակած, մենք իրար հետ հաղորդություն չենք կրնար ունենալ։ Բայց երկար տարիներ առաջ մեղավոր մարդը Սուրբ Աստծո հետ հաղորդակցություն չէր կրնար ունենալ։ Եվ ճիշտ այդ պատճառով է, որ Աստված իր միածինը ղրգեց այս աշխարհ, որպեսզի գարենա միջոց ստեղծել, որպեսզի մարդը Աստծո հետ հաղորդակցության մեջ ըլլա։ Եվ ասիգա հրաշալի իրականություն է։ Որտև ինքնին մարդը մեղավոր է, Սուրբ Աստծո հետ չգրնար հաղորդակցիլ։ Սակայն այսօր անոր շնորհքով մեղավոր մարդը գրնա փրկվել, գրնա Աստծո հետ մտերմանալ եւ Աստծո հետ հաղորդակցել։ Անգե անուշ բան չկա աշխարհի մեջ։ Երբ Աստծո հետ կհաղորդակցենք, կնշանակե որ Հիսուս աշխարհ եկավ, մեզ հորը հետ հաշտեցուց, կնշանակե մեզի այդ հաղորդակցական վիճակը իրականացուց, որպեսզի մենք ունենանք հաղորդակցություն։ Հաղորդակցությունը շոշափելի է, դեսանելի է, գրնաս ունենալ, վերացական բան չէ, բատմական իրողություն չէ։ Երբ մենք հայերս կսենք, մենք առաջին քրիստոնյա բեդությունը եղած ենք։ Աստված գսե այսօր ուր եք դուք։ Այսօր իրար գադենք, այսօր եկեղեցի կառավարություն իրար գածեն ամենտեղ, բակնու վրա վիճակ, եւ ասիգա քրիստոնեություն չէ։ Ան որ եկեղեցին կներկայացնե մաքուր սուրբ կյանք ունենալու է։ Երբ արադավորված է հոն, դեղ եւ բաժին չունի, ասիգա Աստվածաշունչը գսե։ Երբ մեկը սրբություն կքարոզե եւ ինքը մեղքի անօրենության մեջ է, չգրնար այդ առաջնորդությունը ունենալ եւ դալ։ Երկրորդ պատճառը, որ Հովհաննես առաքյալ այս նամակը գրեց, Գարտասված բաժինի վերջավորության գսե, որպեսզի ծեր ուրախությունը գադարյալ ըլլա։ Գադարյալ ուրախություն։ Հաղորդակցությունը Աստծո պատասխանն է մարդկային կյանքի մեջ եղած առանցնության։
գբադահի, երբեմն փազմուտյան մեջ ես, ուրախության կամ դխուր արիթիմը պատճառով, բայց մինակ գսկաս, առանցնությունը լավ բան չէ, անոր համար է, որ Աստված Հիսուս Քրիստոսով այդ հաղորդակցությունը հաստատած է, այդ հաղորդակցության հետ գուզե որ մեր հաղորդակցությունը ուրախության հաղորդակցություն ըլլա։ Երկար տարիներ առաջ Դավիթ գիտեր այս ուրախության մասին, երբ 16-րդ Սաղմոսով ասավ. «Քու աջ կողմդ միշտ հաջություններ կան», այսինքն ուրախություններ։ Հիմնականորեն մարդուն դխրության պատճառը մեղքն է։ Մեղքը սարսափելի իրականություն է, եւ մեղքը սարսափելի հետևանքներ ունի եւ գունենա։ Այո, մեղքը կործեցի, դերոջը եւ մարդոց խոստովանեցա, այդ չնշանակեր, որ դվյալ մեղքին հետևանքը պիտի չգրեմ։ Անոր համար շատ ըսկուշ լալու եմ մեղանչել է, ըսկուշ լալու եմ մեղք կործել է, սխալ բան մընել է, որովհետեւ մեղքե հերու կյանք մը ունենամ, կնշանակե, որ Աստվածաշունչին հետ, Աստծո հետ ժամանակ պետք է անցնեմ։ Աստծո խոսքը սրդիս եւ մտքիս մեջ պետք է ունենամ իմ առօրյայիս մեջ, որովհետեւ մեղքի մեջ չինամ։ Աստծո խոսքը մեզ գբահե մեղքե եւ մեզի գուտա ուրախություն։ Հետաքրական օրեն ովևէ մեկ սխալ արարք, ովևէ մեկ սխալ խոսք, արտահայտություն, դխրություն փերած է ու գփերը։ Եվ այն ուրախությունը, որում մասին Աստվածաշունչը գխոսի, չկոյանար, եւ որ մեղքի կյանք մգա։ Անոր փոխարեն մեր կյանքերը լալու են մաքուր Աստվածահաճո։ Այո, մարմինի մեջ ենք եւ այս մարմինը մեղանչական է, բայց գիտակցաբար գիտնալով, որ այս ըրածս մեղք է, պետք է գիտնամ եւ ըսկուշանամ այդ արարքներեն։ Այդ է Աստվածաշունչին դված հորդորը մեզի։ Գգարտանք Հովանու ավետարանի մեջ 15-11 Այս բաները ցեզի խոսեցա, որովհետեւ իմ ուրախությունս ցեր մեջ մնա եւ ցեր ուրախությունը լման ըլլա։ Ուրեմն առաքյալը իր նամակը գարտացողներուն եւ այսօր մեզի գհորթորե, գքաչալերե, որովհետեւ առողջ հաղորդակցության մեջ ըլլանք եւ չաբրինք առանցնացած գղզիացած կյանքեր։ Անիգա գուզե, որ մեր ուրախությունը գադարյալ ըլլա, վերեն եկած ուրախություն, անփոփոխ ուրախություն, մնայուն ուրախություն։ Երորդ առաքյալը գուզե, որովհետեւ մենք մեղք չկործենք։
Հիսուս Քրիստոս ոչ թե միայն մեր մեղքերուն համար մեռավ, նաև մերելներեն հարություն արավ, որբեսի երկնքի մեջ քեզի եւ ինձի համար բարեխոսե։ Ցեվով մը պաշտպան փաստապան է մեզի համար։ Հորը արչև։ Գսե եթե մեկը մեղ կործելու լա հորքով բարեխոս ունինք Հիսուս Քրիստոս։ Առաջին Հովաննու 2:1 Անց մը օրմսավ գուզեմ աբաշխարել փրկվել Սակայն գվախտան որ մեղք պիտի կործեմ Բադվելին գսե իրեն Գասկած չգա որ մեղք պիտի կործես Որովհետև Աստված գսե Եթե ասենք որ մենք մեղք չունենք մենք մեզ գխապենք Եթե մեղք կործվի եւ խոստովանենք Աստված գներե Ավասիկ Աստվածաշունչեն այս ճշմարտությունը լսեցինք Դեր շնորհե որ միշտ մենք լսող ագանչներ ունենանք Լսել կնշանակե ոչ թե մի քանի վայրկյան վերջ մոռնալ Լսել կնշանակե դեղ դալ իմ առօրյայիս մեջ այն ճշմարտության որ լսեցի Լսել է վերջ քեզի եւ ինձի կմնա ապրիլ Ոստի գհրավիրեմ որ ինչ որ Հովանես Արաքյալ գհորթորե մեզ գխրադե մեզ ցույց կուտա որ ինչ որ լսեցինք մեր լսածին համեմատ ապրենք դեր օրհնե բոլորս արադաբես